Պարոն Գեղամյան, ազատության հրապարակում եք, կասեք, թե ինչու եք եկել ազատության հրապարակ եւ ինչ մտահոգություններ ունեք։ Ես այստեղ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ մտահոգություններս եւ որպես մասնագետ եւ որպես քաղաքացի բարբերաբար արտահայտել եմ հնարավոր բոլոր հարթակներում, սա էլ հարթակներից մեկն է, որտեղ փորձում եմ իմ մտահոգությունը արտահայտել այս պահին Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության շուրջ ստեղծված անվտանգային սպառնալիքների եւ ընդհանրապես պետականության սպառնալիքի վերաբերյալ եւ միայն դա է հետապնդում այստեղ լինելս։ Կոլ Փաշինյանն ասում է, որ Արցախի հարցում միջազգային հանրությունն ասում է նշաձողը իջեցնեք, իջեցրեք։ Ինչ կասեք այս մասին, արդյոք մենք չունենք միջազգային հանրության աջակցությունը, որովհետև նախկինում մենք գիտենք, որ նույն միջազգային հանրությունը միջամտում էր այդ գործընթացների նաև ԵԱՀԿ-ի Մինսկի խմբում եւ ասում է, որ Արցախի հարցը լուծված չէ։ Ձեր նշած անձը, որը որևէ կերպ որի ասացները այսպես քննարկելու որևէ իմաստ ես չեմ տեսնում, որտեվ այդ մարդը վաղուց ապացել է, որ չի սպասարկում ոչ հայության, ոչ Հայաստանի շահերը, առավել եւս նրա որևէ ասաց չունի որևէ հիմք, չի դիմանում որևէ քննադատության, ոչ գիտական, ոչ փորձագիտական, ոչ էլ պարսրամբանության առումով։ Ուրեմն այդ հերթական այսպես չափաբաժինը ստի մանիպուլյացիայի արել է, որպեսի հասարակության մոտ, ուրեմն փորձի ստեղծել պատրանք, որ մենք անիրանելի իրավիճակում ենք։ Մենք Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը երբեք անիրանելի վիճակում չեն լինում, դրանք ուրեմն այդպիսի իրավիճակ կարող է ստեղծվել միայն եթե դու ունես ոչ ուրեմն հմուտ, ոչ պրոֆեսիոնալ եւ հայության շահերը չսպասարկող դեֆակտո կառավարություն, ինչը որ հիմա է։ Հա, եւ հղում կատարելով ամորֆ միջազգային հանրությունը, դա հղում կատարել ոչինչին է, որտեղ ինչ է նշանակում միջազգային հանրություն, ովքեր Եվրոմիությունը, Միացյալ Նահանգները, բարի, իսկ կան արդյոք երկրներ, որոնք այդ հարցում ունեն հակադիր դիրքորոշում, անշուշտ կան, հա, հարցրել են արդյոք Իրանի Հանրապետության դիրքորոշումը, աշխատանք կատարվել է, որպեսզի այդ դիրքորոշումը փոխվի, նույնիսկ այդ նշված այսպես կոչված միջազգային հանրության, այդ մի քանի ինչ որ արևմտյան երկրների, այդ երկրների հետ համապատասխան աշխատանք կատարվել է, որպեսզի դիրքորոշումը փոխվի, թե ուղղակի դե ասել են պետք է անել, այսինքն այդպես կարող է վաղը միջազգային հանրությունը ասի, որ նպատակահարմար չէ Հայաստանի Հանրապետություն ունենալ, որովհետև ավելի լավ է դուք հայերդ ապրեք այստեղ, բայց ուրիշ պետության տարածքում։ Հիմա մենք ասելու ենք, դե միջազգային հանրությունը դեմ է, որ Հայաստանի Հանրապետություն լինի, եկեք բանանենք, վերացնենք Հայաստանի պետականությունը, այսինքն սա ոչ մի տրամաբանության չի ենթարկում, նույն նորից եմ ասում, հերթական պարզապես փորձն է, ըստ էության կրկնելով իմիջայլոց թե Թուրքիայի, թե Ադրբեջանի վերջին 30 տարիներին հնչեցրած քարոշչական թեզերը, ճիշտ այդ նույն բաները մենք լսում ենք Ադրբեջանի եւ Թուրքիայի ղեկավարությունից, որոնք փորձում են մեր շուրջ ստեղծել պատրանք, որ անիլանելի վիճակ է, ոչ ոք չի ընդունելու Հայաստանի եւ հայության այսպես շահերը եւ այլն եւ այլն, եւ դրանով ոնց որ դրթեին մեզ, որ մենք հրաժարվենք մեր ազգային իղձերի եւ ազգային դատի պաշտպանությունից, հիմա նույն բանը կրկնում է Հայաստանի Հանրապետության դեֆակտո ղեկավարությունը, այսինքն սա Ադրբեջանի ըստ էության Ադրբեջանի քարոշչությունն է ազգությամբ, ազգանունով հայ մարդկանց կողմից ու վերջ։ Փաշտյանը խոսեց նաեւ խաղաղության դարաշրջան սկսելու մասին, այս սպառնալիքների ներքո մենք ինչքանով կարող ենք երաշխիք ունենալ, նախ որքանով է վավեր այդ պայմանագիրը սպառնալիքի ներքո է արվում եւ երաշխիք որան չի խախտվելու։ Չենք կարող ունենալ խաղաղության դարաշրջանը, դա ամորֆ ոչինչ ասող անհեթեթություն է, չկա դրա տակ որևէ գաղափար եւ չի էլ կարող լինել, որովհետեւ խաղաղությունը ինքնանպատակ չէ, հա, Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը սպառնում է գոյութենական, ուրեմն սպառնալիք, այդ գոյութենական սպառնալիքը արտահայտվում է Հայաստանի Հանրապետության երկու հարևանների, Թուրքիա եւ Ադրբեջանի բարձրագույն ղեկավարության կողմից անթակույց կերպով, հավակնություններ ներկայացնելով Սյունիքի, Սևանի, Երևանի եւ այլի նկատմամբ, ասելով որ այս տարածներում հայկական պետականություն չպետք է լիներ, ուղղակի բախտի քմաճիկով եղել է եւ այլն։ Եվ հետեւաբար սրանից կան բխած նաեւ քաղաքական պարտադրանքներ Հայաստանին ուղված, այն է Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունը, այն է դուք իրավունք ունեք բանակ ունենալու, դուք իրավունք ունեք զինված ուժեր ունենալու, դուք իրավունք ունեք այս կամ այն գործողություն անելու, սա ոչ այլ ինչ է քան սպառնալիք Հայաստանի ինքնիշխանությունը։ Ինչ խաղաղության դարաշրջանի մասն է խոսքը, իսկ եթե դու ունես պետություն, ուղղակի ֆորմալ առումով այդ պետությունը, բայց դու ենթարկվես Թուրքիային ու Ադրբեջանին, ստացվում է, որ այդ խաղաղությունը չի, դա
կապիտուլացիա, դա հանձնում է։ Դա ենթարկվում է, նշանակում է ենթարկում քո թշնամուն։ Հիմա այդ խաղաղության այսպես կոչված դարաշրջանը ոչ այլ ինչ է, քան իրականում նոր ցեղասպանության դարաշրջանի բացում, նոր սպառնալիքների դարաշրջանի բացում եւ այն կասեցնելու միակ ձևը դա հայկական պետականության ամրացումն ու հայկական զինված ուժերի վերականգնումը։ Այլ որևէ ձև դա կասեցնելու իհարկե չկա։ Եվ բոլոր այն մարդիկ, որոնք այսպես կոչված քաղաքական գործիչները, որոնք որ հակառակն են պնդում, այդ մարդիկ պարզապես սպասարկում են Թուրքիայի եւ Ադրբեջանի պետական Թուրքիա եւ Ադրբեջանի պետական ու ազգային շահ, այդքանն է։ Եվ բոլոր այսպես բաները կարելի է տեսնել այն, ինչ կարող է լինել այսպես քաղաքական խաղաղության դարաշրջանից հետո, կարելի է տեսնել Սիրիայի օրինակով, Իրաքի օրինակով, Լիբիայի օրինակով, Կիպրոսի օրինակով, ասենք բոլոր երկրներն, որտեղ Թուրքիան խախտել է այդ երկրների տարածքային ամբողջականությունը, այսօր այնտեղ զինված ուժեր են, այդ տարածքները գրաված են։ Հենց բառացիորեն մի քանի օրից լինելու է Թուրքիայի հերթական ներխուժումը, ռազմական գործողությունը Իրաքի հյուսիս, որը բոլոր միջազգային թղթերով, բոլոր պայմանագրերով Իրաքի տարածք է, բայց դա կանգնեցնում է թուրքական զինված ուժերին։ Իհարկե ոչ, եթե տեսնում են, որ չկա դիմադրություն, լինելու է դրան ուրեմն այդ այսպես ծավալապաշտական նպատակների իրականացում։ Սա բարձրագույն